Ինչի Հայաստանի համար Անտանք հայրենի քեզոր զարգացող բարգավաճ Հայաստանի համար Պարոն Ծառուկյան, եթե ձեր քվեները վճռական լինեն Նիկոլ Փաշինյանի իշխանությունը վերցնելու հարցում, դուք Նիկոլ Փաշինյանի հետ կոալիցիա կկազմեք։ Ուրեմն հարցի ես պատասխանում, չեմ ուզում գրկվեմ այսօր այդ օրը չի, չեմ ուզում մի քանի անգամ ասածս գրել։ Բացառում եք, թե ամեն դեպքում կկազմեք։ Ուրեմն ես ձեզ ինչ որ պետք է ասեցի, բացառում եմ եւ դա մի քանի անգամ ես գրկվեմ։ Պարոն Ծառուկյան, եթե ընտրական արդյունքները ձեզ չի բավարարեն, պատրաստ եք դուրս գալ բողոքարկմանի հանրահավաքներ կամ այլ միջոցներ։ Իսկ եթե ամեն ինչ կար կանոնով գնում է, ինչի մասին է խոսքը, այնտեղ ինչի համար աղմուկ բարձրացնել, այսօր ժողովրդը լիարժեք քնա քվեարկում է, ում վստահում, ում հավատում է իր ձայնը տալիս։ Նկատում եմ ընտրության արդյունքներն ամփոփումից հետո, եթե այս ամփոփումը, եթե մենք տեսնում ենք, ավ չբավարարել ինչ, եթե ժողովուրդը չի ցանկացել ձայն չի տվել, ես ինչ պետք է անեմ, ասեք տեսնեմ։ Պարոն Ծառուկյան, իսկ Ռոբերտ Քոչարյանի հետ կոալիցիա։ Ես նորից եմ ձեզ ասում, հարցերին պատասխանել ենք, այսօր այդ օրը չի շնորհակալ։ Իսկ Խաչատուր Սյուքյասյանը կարող է ձեր վրա ազդել, համոզել ձեզ բարեկամակար, որ դուք Նիկոլ Փաշինյանին միանաք։ Լավ, այսինքն դուք ասացին հավատում ես դին Ծառուկյանի վրա ով կարա ազդել։ Ծառուկյանին տարան ձերբակալեցին, չկարծեմ Ծառուկյանի վրա ազդել, դա անիմաստ դա դեռ խոսալ։ Պարոն Ծառուկյան, եւ մի բան ենք ֆիքսել այս ընտրություններում դու։ Ինչ։ Բայց ինչպեսի Հայաստանում կարթնանք, որևէ բան կփոխվի։ Ուրեմն, սիրելի, հարգելի լրագրողներ ջան, դա կախված է մեր ընտրողներից։ Ընտրողներն են որոշելու իրենց ապագան, իրենք են այդ երկում ապրում, ամեն մեկը ներկայացա իր ծրագիրը, ասելա ով ինչ կարողանել, ինչի է պատրաստ։ Որոշող ամեն մեկի ցանկությունն ասելա իր հնարավորությունը, այսօր որոշողը ժողովրդն է, ժողովրդի ճամը տանեմ։ Ոնց կտնում նպատակը արմարում, այդ հույսակապումն անելի զայնը տալու է։ Շնորհակալություն։